Մետահորը կառուցվել է 2006 թվականին, այն ժամանակ ուրեմն տենդերային բանով շահել էր Երևան ջուրն էր այն ժամանակ, վերանորոգեցին և 10 բնակիչի ջուրը միատեղ իրանց կառուցած դիտահորնա, իրանց բերած դիտահորնա, և դրանից հետո օգոստոս ամսին, ինչպես տեսնում եք աղբար կղպ, այն ժամանակ սանիտեկն էր, կարծեմ, եթե չեմ սխալվում, ուրեմն կանգնել էր դիտահորի վրա, որը փլուզվեց, և ուրեմն մեր միջոցներով, բայց թաղապետարանի աշխատողների շնորհիվ վերակառուցվեց գծերը, իսկ դիտահորը մինչև այսօր պարզ չի, թե ում գործառության շրջանակներում պետք է կառուցվի, քաղաքապետարանը մեր պնդումա, որ իրա գործառության մեջ չի, թաղապետարանը նույնպես և վիոլաջուրը նույնպես, ինչպես գիտեք, դիտահորը դա ինժեներական կառույց է, իրա բոլոր նախագծային հաշվարկներով, եթե ես վերցնեմ այսօր կառուցեմ, վաղը մի հատ երեխա հեծանի, որ կանգնի վրա, նորից փլուզվի, դրան համար նախահաշվարկ պետք, ինչ կրուզա վիձերշկա պետք է ունենա, ինձ այնպես մի վերցնելու կառուցել չի, հիմա մենք ուղղակի ուզում ենք հարևաներով 10 տնտեսը, որը ծնվում այս դիտահորից, պարզենք, թե ու գործա, եթե ոչ, նոր մեր միջոցներով կսարկենք այս դիտահորը, եթե ինչ-որ հանրապետության սահմաններից դուրս այս դիտահորը, ուրեմն խնենք հարկեր մուծում, անձամբ ես չեմ դիմել, հարևաններից դիմել են անպայման, բոլորն էլ ստացել են պատասխանը, որ դա մեր գործը չէ, համ քաղաքապետարանում, համ թաղապետարանում, համ էլ Երևան ջրում, տոյս վիոլա ջրում, եթե չեմ սխալվում քաղաքապետարանի, ես անուններ չեմ կարող տալ, դրա իրավունքը չունեմ, որովհետև չեմ ճանաչում մարդկանց, կամ ես չեմ պնդում, որ ինչ-որ մեկը թերանում է իրա գործում, մենք ուղղակի դիմել ենք քաղաքապետարանի ծառայություններին ենք դիմել, ասել են մեր գործը չի, դա մենք բանկանենք, կհետևենք, որպեսզի թաղապետարանը վերակառուցի դա, վերանորոգի տոյս, հիմա նրանք էլ ասում են, մենք ձեզ լուկը տանք, դուք ձեր միջոցներով փոքր լուկ տանք, սա բավականին մեծ լուկ է, այսինքն դիտահոր է իրա կրիշկան, ու ոնց որ ասած պարզ չի, թե ում պոզիցիայում է դա, ես նորից եմ կրկնում, սա ինժեներական հաշվարկ պահանջող շինություն է, եթե ես պետք է կարծեմ, վաղնել բար ժիգուլի կանգնի ու ես դրա պատասխանը տամ, իսկ իրավաբանական ծառայություններ ունեն, թող պարզեն, թե սանիտեկի իրավա հաջորդ նովահովա մեղավոր խիակ փլուզվել, հայցով դեմել ստանան իրանց գումարը վերանորոգում, այն այն ինձ ուղեցին, որ արդեն սանիտեկը չէր, քաղաքապետարանին էր արդեն, աղբահանության ժամանակ 25 տոնանոցը կանգնեց ու իմիջալոց ասեմ, որ ժամանակ շատ օպերացիվ թաղապետներ բան եկան, աջակցեցին, որպեսի գծերը վերանորոգվի, բայց դրանից հետո դիտահորը շատ վտանգավոր է, երեխաները ֆուտբոլ են խաղում, մարդիկ են գալիս, եթե թեքվեք ուրեմն կտեսնեք, որ ընդամենը 3 մետրի վրա է այն տունը, հարևաները հուշում են, որ վիոլա ջուրն էլ ասել է, դուք պետք է կառուցեք, վերանորոգեք, այսինքն այդ 10 տնտեսությունը, հիմա պարզ չի, թե ում գործառությունն է այս վերանորոգումը, եթե պարզ լինի, եթե մենք ենք մեղավորը դրա, ուրեմն մենք կսարքենք, ինչ անենք։